Gürcüstanda ən böyük müxalifət partiyası olan Vahid Milli Hərəkatın Tiflisdəki mərkəzi ofisi şənbə günü gecə hücuma məruz qalıb. Bu barədə müxalifət partiyasının sədri Levan Xabaşvili canlı yayımda bildirib. Qeyd edək ki, Vahid Milli Hərəkatın təsisçilərindən biri hazırda həbsdə olan eks-prezident Mixail Sarkaşvilidir. Արմօդգենել դա կաուգոնար իրա միխտեբա Էրթիայի նացիոնալուր մուդրոգիս օֆիս 30-40 շեյարագեբուլի ադամիանի դայեսխա թաուս Օծտաթի օրմոցի շեյարագեբուլի իտուշկա դայեսխա թավս նացիոնալուր մուզրովիս օպիս, մոդի գիգիտել, մոդի։ Օծտաթի օրմոցի շեյարագեբուլի իտուշկա թավս դայեսխա նացիոնալուր մուզրովիս օպիս, Շուաղամեզը շեյարագեբուլի այի ասետի շեյարագեբիտ, այի, օլիցիա մոյդար,